Ռուսաստանի ուրեմն հայկական քաղաքականությունն է որոշակի հաջողություններ հասան այս ընտրություններում, ասեցի, Պետդումա ստեղծեցին Հայաստանի ազգային ժողովում, սա ուղիղ ենթակայության կառույց է, ես նույնիսկ կասկածում եմ, որ դա կարող է ենթարկվել Կոպիրկինին, դա Մոսկվայից է կառավարվելու, դա միանշանակ է, Են Հայաստանը չգիտեն, դե նրանց վրա երբել հույսեր չունեն, որտեղ մաշվեցին, այնքան հակապետական բան եղան, որ երկրորդ մասը ընդհանուր մի կոնցեպցիա է, ինչպես որ Արցախն էր, Լավրովի պլանով, տարբեր, վերջում տեսանք Լավրովի պլանը ինչ աղետի ենթարկեց ուրեմն Արցախայությանը, մեզ Արցախայությունն էլ ասում ենք մեր սրտի համար է, ոնց որ առանձին էր, մեր երկիրը չէր, մեր ժողովուրդը չէր, այստեղ հոգեբանական թեթև տանելու վիճակ է, մեր հայրենիքի հսկամիկատորը Ռուսաստանը վերցրեց, խլեց եւ տվեց Ադրբեջանին, որտեղ դա ինքնորոշման իրավունքով երբեք չէր կարող լինել Ադրբեջանին, եւ պատմականորեն այդպես էլ չէր։ Հասկանում եք, հիմա այսպես, հիմա դա ընդհանուր է, հիմա նույն կոնցեպցիան է աշխատում Հայաստանի դեմ, որի նպատակ ասեցի Հայաստանի պետականության լիկվիդացիան է, բայց այստեղ մի բան կա մեր հայրենագիցն, իմ գնահատականն այնպիսին է, որ մինչև իրենք կհասնեն Հայաստանի պետականության լիկվիդացիային, իրենք որպես պետականություն լիկվիդացված կլինեն փթախտի պատճառով, իրենց ուրեմն քաղաքականության պատճառով եւ ասեմ մի բան, հрьяաների եւ հայերի ինտելեկտուալների արդեն Ռուսաստանում բացակայության պատճառով։ Ես հիմա ինչ եմ մի քիչ վստահ ասում, այսպես Ուրեմն առաջարկում եմ բոլոր իմ ընդդիմախոսներին, իհարկե ռևանշիստները իմ համար ընդդիմախոս չեն, դրանք ռուսականացած հայկական ինչ-որ մի բան է, զբրոտ, ուրեմն ասեմ հետևյալը, ուշադիր հետևեք իրական պատմությանը, դուք կտեսնեք Իվան Գրոզնից վերցնենք, ուզում եք Ռյուրիկովներից վերցնենք եւ այլն, հիմա, բայց վերջի ժամանակներ էլ մի 100 տարի, 2 տարի, Ռուսաստանը ոչ մի պատերազմ չի հաղթել պատերազմ, ոչ մի, չնայած իր անուն հաղթական է հայտնի, եթե եվրոպական որևէ պետություն իր հետ դաշնակից չի ունեցել, բացառված է, Ղրիմի պատերազմ, երբ որ արևմուտքը միասնական էր, ջնջխեցին, հայրենական պատերազմներ դուք հիշեք, մինչև հայրենական, իրենց հայրենական, դա մեր հայրենականը չի, առաջարկում եմ Հոլիվուդում հանկարծ ինֆարկտներ չստանան է, որ իմ հորողբերը պապը ընդեղ է կար, վերցրել տարել են, տրվել են, էլի, ուզում եմ նայեցեք հայրենական պատերազմ կոչված է իրենց, մինչև դեկտեմբեր 41 թվի պատերազմի սովետական 5 միլիոնանոց բանակը, որ կար, Հիտլերի ժամանակից ստեղծել են բան, ուրեմն գերմանացիները ջնջխեցին, այդ բանակը չկար, ստեղծվեց ըստ էության նոր բանակ ամերիկյան լենդլիզով, տեսեք հիմա այս հայերին հարցը փողոցում պիտի գնաք ասեք լենդլիզը ինչ է, չգիտեն, որ դա տեխնոլոգիա սնունդ եղան Ամերիկա է, Անգլիաբան է, այսինքն ամերիկացիներ եւ Անգլիա եւ այլն կանգնեցին եւ մարդուժը սովետից, նյութական եւ այլն մնացած իրենցից նոր կարմիր բանակ ստեղծեցին, որը 42 թվականին Ստալինգրադի ճակատամարտում հաղթեց գերմանացիների 6-րդ բանակը ջախջախեց։ Եղավ, ուրեմն այդ բանակը չկար, այն սովետի ստեղծած, ռուսների ստեղծած բանակը չկար։ Այսինքն, եթե ամերիկացիները շարունակեին, իսկ ամերիկացիներին փաստորեն իր հարբորում ճապոնացիները պարտադրեցին, նրանց էր պետն էլ չէր, թե իրենք ինչ են լինում, որտեղ պատերազմը դուք ասենք մի ախալքալակցու, մի Ղարաբաղցու կհամոզեք կամ Երևանցու, որ այսպես հաղթական իրենք չի Հիտլերն է հարձակվել, բայց նրանք գիտեին ով է հարձակվել, ով է այս համաշխարհային այս բոցավառության այդ դեզը վառել եւ իրենք են վառել, ինչպես որ շատ անգամներ ռուսները։ Ուրեմն նրանք բայց հանուն եւ այլ բաների եւ սովետական բանակը զինեցին։ Թվեր բաներ հիմա ասեք, սովետական ասում են T-34 տանկը, մի բան ասեմ ու ասեմ չէ, T-34 տանկի պատշիվնիկներ ամերիկյան են, հիմա մի վարորդի հարցրեք, նույնիսկ ամենաչիմացողի,
տանգի եթե պատշիվնի կհանես, ուրեմն այն բաշնյան չի աշխատի, վերջացավ, կամ ռեդինի մասեր եւ այլն, բայց դրանք չեն ասում, այս մարդկանց էլ կամ էլ այն գավյատին է, պահածոյված, որ ճակատ էին ուղարկում նաեւ քաղաքացիները, այդ չլներ զինվորը ոնց էր կռվելու, ոնց էր քաշելու, այդ չեմ ասում, Կարմիր բանակը ինչպես էր հարձակվելու, եթե ամերիկյան ստուտաբեկեր վերնադարները չլնեն, որ թնդանոթը քաշում են իրենց ձիևով էին առաջ տանելու այն կոլխոզի նախագահի ճահիճների մեջ, հա? Այսինքն ուզում եմ ասել, որ եզրակացություն սա է, մենք պարտավոր ենք մեր ազգային շահերի տեսակետից, մեր էլ ասում եմ Հայաստանի ազգային շահերի տեսակետից գնահատենք պատմական իրադարձությունները, դա օբյեկտիվ գնահատականի մասին է խոսքը, ոչ թե ուրախ ենք, տխուր ենք, հիմա կսկսեն էլի, հիմա այս պարագայում այսպես է, ես հայտարարում եմ, թող ապացուցի մեկը, որ առանց եվրոպական որևէ պետության որը դաշնագիտ չի եղել Ռուսաստանին, Ռուսաստանը ոչ մի ճակատամարտ չի շահել, բացառված է։ Հիմա նա դաշնագիստներ չունի, դրա համար ընկած խառնում իրար Եվրոպան, դաշնագիտ սրան նրան քաշում դեպի իրեն, խոշորների մասին է խոսքը։ Կորեան եվրոպական չի։ Չէ, Հյուսիսային Կորեան որպես դաշնագիտ փորձում է մարդկանցով։ Հա, Կորեան կարող է քաշվել մի հատ խոշոր գուբերնիա։ Սովետի, որտեղ ռեժիմը նույնն է բան, բայց դա չի, ես չկա, բայց չի հաղթել էլ, չէ, մարդուժ է բերում, էդ էլ պետք է մսաղաստա պերձնի, որտեղ խելքը, բանը ստրատեգիա եւ այլն վերցվում է տեխնոլոգիա արևմուտքից, մնացած իրենք լավ օգտագործում են, ինչպես որ մեր փողոցում փալասներին 6 տարի օգտագործեցին պետության թույլության համար, որ հետո էլ ասեն պետությունը թույլ է եւ գալուզինը խոսի թույլ պետության հետ, որտեղ պետություն կուժեղանար, չէ, եւ այլն։ Ուրեմն այսպեսի բան կա, այնպես որ մենք պետք է այս բոլորը ուշադիր նայենք, երբ այսպես ասեմ, հա, կենտրոնանանք երկրի վերակառուցման մեջ հիմնական մեխը համալսարանների վերականգնում, ես առաջին հերթին, իհարկե ամեն մեկը մի ֆունկցիա ունի, նկատի ունեմ տեխնոլոգիական մեր բուհը, ինժեներական, պոլիտեխնիկը նախկին, իր բոլոր բաներով եւ համալսարանը, մայրբուհը, բայց այնտեղ էլ քաղաքագիտություն, պատմություն եւ այն, այդ ֆակուլտետներ մի հատ պետք է թափ տալ, որպեսզի մեր զբաղվեն մեր հարցերով, ոչ թե ուրիշ հարցերով։ Ես չեմ բանի համար չեմ ասում։ Եվ գլխավորը դառնա տեխնոլոգիաների մշակումը, որպեսզի մենք սպասարկենք, մենք մեր կադրերն ունենանք, այսինքն օգուտ ունենանք ամերիկյան օժանդակությունից, ոչ թե եկան սարքեցին, վաղը հետներս լավ չեղան, տարան, չկտարան եւ այլն։ Այսինքն մենք ունենանք նյութատեխնիկական ներքին ռեսուրս եւ բազա ներքին մերը ունենանք իրենց օգտագործելով եւ այլն։ Եվ ես պետք է վստահ լինեք, որ ամերիկացիները երկար ժամանակով ուրեմն Հայաստանում նստում են, եթե այստեղ երկրորդ մասն ասեմ շատ չընկճվեն։ Եթե ամերիկացիները շատ չեն ընկճվում, որ Սամվել Կարապետյանը գրավեց ուրեմն եվրոինտեգրումը, Քոչարյան Ռոբներ մարդու իրավունքները, ուրեմն շատ մի բան արեք, դա, ուրեմն մի քաղաքական վարպետության մեջ կարելի է չեզոքացնել, պարզապես դժվարություններ են, որ առաջացան եւ ողբերգություն ինչու՞մն է, հա, բաց հայտարարում եմ։ Հայաստանի քաղաքական համակարգում ժողովրդավարական ուժերը տեղ չունեն, մեկ եւ երրորդ ուղի չի առաջանում, չեն թողում, այդ այդպես չի, որ չեն կարողանում, տակետներ կան այդպես, հաջորդ օրը, այսինքն այս ուժերի սխալը ինչն է եղել, եթե ժողովուրդը զանգվածորեն գնում է կան եւ այլն։ Գուցե եւ սխալներ էլ կան, բայց դրանք մանր բաներ են։ Հիմա ինչ եմ ուզում ասել, այս սրան պետք է գնանք։ Ներքին վերակառուցում բոլոր ոլորտներում երբեք չմոռանալով մշակույթի եւ լեզվի վերականգնումը ազգային առանց հայոց լեզվի դասական ոսկեղենիկ հայոց լեզվի վերականգնման ազգային մտածողություն չի վերականգնվելու, սա փիլիսոփայություն է առանց քրիստոնեական արժեհամակարգի եւ այսպես ասեմ, հա, քրիստոնեությունը պետական կրոն, որպես փափուկ ուժի հզորություն չի երևալու մեր համար, դրանք ահռելի ռեսուրսներ են, իհարկե միջուկային ռում չի, բայց պակասել չի, ուզում եմ ասել այս վերակառուցումն է և մենք պետք է մտածենք նաև երկու խնդրի մասին, շատ արագ,
այդ եկեղեցու ուրեմն ռուս կրեմլահպատակ մասը պետք է հեռանա եւ ոչ մեկը չհամարձակվի եկեղեցու դեմ են եկեղեցու դեմ ովքեր որ Գարեգինին պաշտպանում են եկեղեցու դեմ են ու վերջ սա պիտի գնա մեկ եկեղեցին պիտի վերադառնա Քրիստոսի ծառայության եւ հաջորդի պաշտպանության եւ հայաստանյաց եկեղեցի հետա վերականգնվի եւ փափուկ ուժը երեքան դա հրաշք է համաշխարհային պատմության մեջ որից այսպես եւ նաեւ առաջարկել են պետական հանրակարգ պիտի մտցնեն մասնավոր հարցը խոր վիրապ բոլոր բարականներում մեր հյուրերին տանել, ծանոթացնել եւ այլն։ Այստեղ է մարդկության ակունք, այստեղ ամեն ինչը եւ այլն եւ այլն։ Ուզում եմ ասել, այս համալիր ձևով դուք օգտագործեցիք, այդ համալիր ձևով պետք է երկիրը վերակառուցվի եւ բաների հետ մեր պարտներների այդպես ասենք, որտեղ այստեղ դաշնակցի հարց չի Ամերիկային է, պարտներության հարցը Ֆրանսիա եւ այլն Ֆրանսիան աշխարհի մշակութային գիգանտը Հայաստանում երևում է, որ այս գողական միջավայրում Ֆրանսիա գոյություն ունի։ Էլի բարդ են երգում, էլի գասպատավիցերի եւ այլն։ Խայտարակությունը Ֆրանսիան կողքներիդ է, Ֆրանսիա մշակույթը, ֆրանսիական համայնքը եւ այլն։ Մենք գիտենք, որ պարակտված է, բայց դա չի հարցը։ Եվ այդ եկեղեցիվան այս հարցերը պիտի վերացնել, հայությունը պիտի համախմբվի հայրենիքի Այս բարագեն որպես պետականության շուրջ եւ որը խնդիր չեմ տեսնում։ Մնացածները այսպեսի բաներ կլինեն։ Գալուզի, մալուզին հապկույց ձայնի իրավունքից զրկում դա համարում եք։ Դանջան, ես մի բանի սկզբունքի կողմ եմ եղել։ Մնում եմ գուցե թույլ է, բայց տեխնիկական հարցերի լուծումները պիտի թողել գործող իշխանությանը։ Սա տեխնիկական հարց է համարում, ոչ քաղաքական։ Այո, եթե ենթադրենք պայմանավորում ադրբեջանական մի դիվիզիա շարժում են Հայաստան տան։ Այսինքն հայ-ռուսական հարաբերությունների վատթարացման արտացոլում է սա։ Իհարկե, միանշան, վատթարացումը չի, ինքը մեռնում է, չուզում մենք ազատագրվենք, ինքը ուզում է մենք հետը գնանք, ինքը Հայաստանը միշտ օգտագործել է այդ տեսակետը, իհարկե իրենք գիտեն, որ փրկելու են, բայց իրենց ինտելեկտուալ մասը գիտի, որ Ռուսաստանը այդ իմաստով փրկություն չունի, եւ օրինակ հավանա, ես չեմ բացառում, բայց թույլ բան է, ոնց որ ամերիկացիները պարտադրեցին Գերմանիային Ադենաուերի ժամանակ դառնալ դեմոկրատական պետություն, բաժնվից հետո, սրանց էլ են պարտադրելու, եթե հավես ունենան, որտեղ սրանց հետ աշխատելու հավես արևմուտք առանձնապես չունի, բայց ուզում եմ ասել, այս հարցը հետևել անընդհատ հեռանալ լեզու, մշակույթ, մակրե ռուսականացում։ Եվ այստեղ մնացածը լուծելի հարցեր, իսկ այդ հարցերը, ասենք ես միշտ երբեք իրազեկ եթե չեմ եղել, հարցին կոնկրետ պատասխան չեմ տվել։ Կոնկրետ հարցերը ինձ թվում է ազգային անվտանգության խորհուրդը պետք է քննի, այնտեղ կառավարության հետ որոշումներ կայացնի, որտեղ հիմա ես չգիտեմ, ես ենթադրում եմ, որ այս անգամ վարչապետի հետ շատ ծանր խոսակցություն է եղել եւ այլն, հաստատ, որ այս քայլին գնացել է։ Այս հանձնաժողովները ոչ միայն այն, որ գնացած էս ռուսական, դե այնտեղ հարց այնտեղ է լուծվել, ռուսական գուսակցություններին թողեք մասնակցել։ Այդ ապրիլյանն է։ Ապրիլին էլի։ Ուզում եմ ասել, դե բայց ես չեմ եղել ներսում, չեմ կարող պնդեմ, բայց դրամբանորեն կարող եմ մի քանի օր առաջ եւս հանդիպում եղել, չի՞ ԵՍԻԱՏՄ-ի։ Դե հիմա կանգնել են, ասենք, այս դեպքի ինչ անեն։